2025 թվականին քրեակատարողական հիմնարկներում արձանագրված ինքնասպանության դեպքերով նախաձեռնված են քրեական վարույթներ և դրանցով իրականացվում են մեծածավալ վարութային և դատավարական գործողություններ։ Հարկ եմ համարում նշել, որ ներկայումս ընթացքի մեջ են գտնում նաև նախորդ տարիներին արձանագրված ինքնասպանության դեպքերը քրեակատարողական հիմնարկներում, քանի որ ներկայիս գործող քրեական դատավարության օրենսգիրքը բացառել է նախաքննության ժամկետները և քրեական վարույթները ընթացքի մեջ են այնքան ժամանակ, քանի դեռ դրանցով չեն կայացվել վերջնական դատավարական որոշումներ, այսինքն կամ չեն հայտնաբերվել քրեական պատասխանության ենթակա անձինք, կամ բացառվել է քրեական օրենսգրքով հանցագործության դեպքը կամ որևէ անձի կողմից արարք կատարելու հանգամանքը։ Բոլոր քրեական գործերը նախկինում, եթե մինչև 22 թվականի օրենքի ուժի մեջ մտնելը նման քրեակատարողական հիմնարկներում արձանագրված դեպքերով վարույթները կասեցված են եղել համապատասխան հոդվածներով կամ հանցագործություն կատարող անձը հայտնի չլինելու հիմքով կամ որևէ այլ հիմքով, որը նախատեսված է եղել քրեական դատավարության օրենսգրքում, ներկայումս բոլոր այդ քրեական վարույթները վերսկսվել են և դրանք բոլորը գտնվում են ընթացքի մեջ և կատարում են համապատասխան վարութային գործողություններ։